անընդհատ Հայաստանում խոսում են սոցհարցումներ, սոցհարցումներ, որոնց ես Հայաստանում որպես այդպիսին չեմ հավատում, ոչ թե նրա համար, որովհետև դրանք սուտ են արվում, այլ որ հարցվողները վախենում են պատասխանել։ Բայց քանի որ սոցիոլոգները, ես կարծում եմ, կան շատ պրոֆեսիոնալ սոցիոլոգներ եւ հարցը ճիշտ ձևակերպելու դեպքում կարելի է ստանալ այն պատասխանը, բայց ոչ թե ում կընտրեն, այլ ինչ են ուզում, այդ վաղ մարդիկ չեն վախենա ասել, թե իրենք ինչն է, ոնց են տեսնում զարգացումը, ինչի կարիք ունեն, ըստ դրա արդեն պետքա ձևավորվի թե անվտանգության կոնցեպտը, չնայած ես համոզված եմ, որ բոլորի համար առաջնայինը դա անվտանգությունն է։ Գրեթե վստահ եմ, որովհետև անկախ սոցհարցումներում էլ այդպես է արտացոլվում, երևի, բայց անկախ սոցհարցումներից մենք էլ ենք շփվում մարդկանց հետ եւ տեսնում ենք ինչ է ուզածը, որովհետև բոլորը հասկանում են, լինի դա բիզնեսմեն, լինի դա պարզապես ծնող, լինի դա գիտնական, լինի դա երիտասարդ, ցանկացածը հասկանում է, որ իր ապագա գործունեությունը կախված է անվտանգությունից։